Բարձր, այսօր զրուցում ենք Հայաստանի ազգային ագրարային համասանի ռեկտոր պարոն Վարդանորոյանի հետ։ Բարձր զբաղմության շատ շնորհակալ ենք հաղորդման հราวեր ընդունելու համար։ Բարձր, շնորհակալ եմ հราวեր համար։ Փորձենք այսօր մի քանի հարցի պատասխան ստանալ։ Առաջինը կարծում եմ շատ կարևոր է ավելի լավ պատկերացնել ագրարային գիտությունների դերը, նշանակությունը եւ սเปկտրը։ Եկրոր շատ հետաքրքիր է իմանալ թե մեր համասանագրային համասանը ինչ գիտական ուղղությունով է զբաղվում հիմա ու զարգացման ռերանկայները կամ զարգացման ծես ճանապարհային քարտեզը պատկերացումները ինչպես նաև խնդիրները հհ եթե դեմ չեք ասենք սկսենք շատ լավ շնորհակալություն իրականում այսօր գոյություն ունեցող հա այդ գլոբալ մարտահրավերների համատեքստում գյուղատնտեսական գիտությունների դերը այլ ավելի է կարևորվում քանի որ եթե այդպես մի շարք գլոբալ մարտահրավերներ նշեմ, օրինակ աշխարհի բնակչությանը բնակչության աճի եւ դրանից սնդով ապահովելը, հա, եթե մինչեւ 2050 թվականը 10 միլիարդ մարդ պետք է կերակրել, եթե հաշվի առնենք, որ այն գյուղատնտեսական արտադրանքը կամ սնունդը, որ հիմա արտադրվում է, պետք է մոտ 70% ով բարձասնել, որպեսզի մինչեւ 2050 թվականը կարողանեն կերակրել այդ 10 միլիարդ մարդու ցայն պարագայում երբ որ բնական ռեսուրսների mashtapes նվազումը տեղի ունենում, հա տարեկան մոտ 100.000 հեկտար վարելահող այդպես դեգրադացվում է աշխարհում աշխարհում, հա ես ուզում եմ խոսել բնտեսական գիտական կարևության մասին։ Բայց այդ խնդիրները նաև կարելի է ըստ պրոյեկտն էլ Հայաստանում, որովհետև մենք բարենային անվտանգության, հա բարենային ապահովության խնդիրներ ունենք՝ գյուղատնտեսությունում, արտադրողականության, շատ ցածր մակարդակում ենք, հա մեր բնական ռեսուրսների, հողերի, ջրային ռեսուրսների օක්տագոսman խնդիրներ ունենք, հա, մեծ կորուստներ ունենք արտադրողականության, շատ մեծ էսպես պակաս ունենք։ Այսինքն մեր ծնողային ինքնաբավության, եթե մաղհարտակները նայենք, մենք շատ այդպես ապրանքների կամ մթերքների առումով զուտ ներկրող ենք, հա։ Այսինքն մենք շատ հեռու ենք ինքնաբավ դառնելուց։ Այս առումով Գյուղատնտեսական գիտությունը եւ ներդրումների գիտության եւ տեխնոլոգիաների մեջ շատ կարևոր են, որովհետեւ մենք կարողանանք հա բարձ্রাসնել արտադրողականությունը, կարողանանք հարմարվել կլիմայի փոփոխությանը, կարողանանք նաև նվազեցնել այդ ված ազդեցությունը կլիմայի փոփոխության։ կարողանանք նաև ինչպես արդյունավետ ենթակառուցվածքներ ունենալ, հա, յոգա ծրագրեր։ Ահա, տեսեք, այստեղ մենք շատ աղքատ իրավիճակ ունենք, հա, յուղատնտեսական յենթակառուցվածքների առումով։ Խոսքը գնում է օրինակ ռոկման համակարգերի, պոմպակայանների, հա, պայեստարանների, սարդարանների, լոգիստիկ շղթաների, այսինքն դրանք են յենթակառուցվածքներն են եւ դրանց արդյունավետ կառավարումը, որը որ պետք է տանի, հա, այդ յուղատնտեսական ամ օրտադրողականության բարձացմանը բարենային ապահովման աճին այս առումով յուղատնտեսական գիտությունները եւ նաեւ տեխնոլոգիաները, հա, նորարար յուղատնտեսությունը, թվային յուղատնտեսությունը լավ ավելի է կարեւորվում, որտեղ առանց նորարար մեթոդների այս թվային առանց այդ թվային տրանսֆորմացիայի, այս խնդիրները որոնց նա մասնակցած է այս շատ ցածը է լինելու։ Այսինքն էս առումով ագրարային համասարը նույնպես այս տրանսֆորմացիայի ճանապարհին է։ Գաղտնիք չէ, որ մենք այսօր այդ արցունաբերական 4-րդ հեղափոխության իրականացումը գյուղատնտեսության մեջ դա այդպես անվանում են գյուղատնտեսություն 4.0։ Այսինքն դա նշանակում է, որ ամբողջ ագրոպարենային համակարգը հասպեզ գտնվում է այդ թվային վերափոխման ազդեցության տակ, հա։ Ես երբոր շփվում եմ աշխատերտների հետ կամ սանոհների հետ, միշտ նաև տեղեկացնում եմ, որ գյուղատնտեսությունը նույնպես բարձր տեխնոլոգիական <Իայ Rumik> այդ թվային տեխնոլոգիաները, հա, կնեն չի դեմ արհեստական բանականություն, մեքենայացման ուսուցում, սենսորներ, դրոններ, ռոբոտներ, եւ ես բոլոր այս տեխնոլոգիաները լայնորեն օգտագործվում են գյուղատնտեսության մեջ։ Այսինքն խնդիրը լուծվում այս նորարար տեխնոլոգիաներով, որոնք գիտահեն են, հետազոտահեն են, տվյալահեն են։ Ես մենք այս զարգացումները հաշվի առնելով ագրարային համասարանն էլ է գնում այս վերափոխման ճանապարով։ Այսինքն մենք կարելի ասել ագրարայինից փոխակերպում ենք կամ վերափոխում ենք ագրոտեխնոլոգիականի հաշվի առնելով այս փոփոխությունները։ Եվ մեր գիտական զարգացումները, հա, ծրագրերի գիտական ուղեցույները նույնպես տանում ենք այս ճանապարով այսքա եթե փորձենք ավելի կոնկրետ ի՞նչ ի՞նչ դիտական ողություններով հիմա զբաղվում համասանը օրինակ ի՞նչ լաբորատորիաներ ունեք հատկապես քոլեգիա դաշտող հա շատ ավելի կոնկրետ պատկերացում կազմի նոր ուրեմն մենք մեր դիտական ծրագրեր իրականացնում ենք երեք դիտական կենտրոն մասնաճյուղերի միջոցով ագրարային համասանը ունի 3 մասնաճյուղ, որոնք ամբողջությամբ էլպես գիտական ողբացությամբ են, հա գիտական ծրագրերով են։ Երկու գիտահետազոտական ինստիտուտ, որը որ բուհի ներսում է, եւ երկու եւ երեք հետազոտական կենտրոններ։ Հետազոտական կենտրոն։ Ուրեմն գիտական կենտրոն մասնաճյուղերը, դրանք ուրեմն մեկը հողագիտության, ագրոքիմիայի եւ մելորացիայի գիտական կենտրոնն է երկրորդը ագրոկենսաเทխնոլոգիաների գիտական կենտրոնն է անվանումները արդեն նշում են չէ՞ ինչ որ չափով բայց երևի ավելի մանրամասն Հա կնշեմ ինչ կոնկրետ տազոկենսին ենք անում հա երկրորդն է դա խաղողագինեգորցության ռոսկեհատի խաղողագինեգորցության գիտական կենտրոնն է հա եւ ուրեմն այս կենտրոններում տարբեր Դա հետազոտություններ են իրականացվում իհարկե իրենց մանդատի հա կամ անվանումներին հա պատասխան օրինակ հողային ռեսուրսների կառավարման հա արցունավետության բարձրացման հետազոտություններ տարբեր օրինակ անապատացման կամ այդ անապատացման դեմ պայքարի հողերի դեգրադացիայի դեմ պայքարի հետազոտություններ մելորանդների հա հողերի voraki բարձացման հետազոտություններ այս ամբողջը ղիրարական բնույթի այսինքն երբ որ ստացվում են լավ արդյունքներ դրանք այսպես փոխանցվում են ферմերներիին, համայնքերին, դաշտային օրերի միջոցով, փորձարկումների միջոցով, տարբեր այսպես ինչ-որ հաջողության պատմություն կարող է պատահական ավարտուն տեսքի հասած շղթա։ Հա, շատ շատ հետաքրքիր ծրագրեր կան, vercel-ըս նաև ամփոփեցինք գիտական ծրագրեր, օրինակ մեր գիտնականների կողմից այդ կենտրոնում ստեղծվել է պարարտանյութ, հա, արտարմատային սնուցման պարարտանյութ, սինթեզվել է այդ պարարտանյութը, բնական, հա, այդպես այսպես ինգրեդիենտներից, որը որ բավականին լավ արդյունքներ է տալիս, հա, uberculation, տարբեր տարածաշրջաններում նման մի փորձ ունենք հետաքրքիր այսպես ճակատը դիտար։ Դա ծախսային ծախսային ծախսակումներ դա մասնավոր հատվացի հետ համատեղ համատեղ արդեն եղել է մասնավոր կողմից։ Այո, այսինքն մի massիվ ֆինանսավորում է եղել ավ մասնավոր սեկտորի կամ ընկերության կողմից եւ հիմա մենք անցնելու ենք արդեն այդ առեվտրայնացման pool-ը, հա՞։ Հա, ինչպես արտադրենք, ինչպես բրենդավորենք, ինչպես վաճառենք։ Ինքը ինչին է փոխանցելու որ բարդանյի որը ինչ ներկրվում է, նա թե պարտանյութերի միջավայրում այոներ կրվում են, հա մենք պարտանյութերի մեծ մասը Հայաստանում ներկվում են։ Այսինքն ինքը բավականին լավ է դեպիս ուղղություն է կենսա պարտանյութ ստանալու, հա ավելի մատչելի ферմերների համար եւ տարբեր տարածաշրջաններում փորձարկվել են եւ լավ արդյունքներ կան։ Յուրաքանչյուր կենտրոնում նման հետագրի փորձեր իրականացվում են։ Օրինակ Ագրոգենսաเทխնոլոգիաների գիտական կենտրոնում բավականաչափ այդպես բույսերի այսպես օնա կարտոֆիլի, մոշիի, մորու, հապալասի բազմացում է իրականացում, in vitro եղանակով, այսինքն այդ գենսաթեխնոլոգիական մեթոդներով բազմացման, ադապտացման եղանակներով, օrneğin վիրուսազերծ տնկանյութի արտադրության բազա բազմամաս շատ խնդիր ունենք օրինակ խաղ, խաղողի խաղողից առանձին երկաթյա երկրսենք հա խաղողագործությանը <coughs> խաղողագինեգործության գիտական կենտրոնում էլի նմանատիպ աշխատանքներ են արվում այնա գինեգործության որ մեթոդներ խմորասնկերի օգտագործման հա այսինքն դրանց գիրառման դրանց արժունավետության Այսպեսի հետազոտությունները, դրանք ֆունդամենտալ հետազոտություն, դրան, հետազոտություններ են, որոնց արդյունքը դիտական հոտվածներով են, հա, դիտական հոտվածներով են, բայց քանի որ այս խնդիրները գալիս են, կարելի ասել, ոլորտից, ինդուստրիայից, ֆերմերներից եւ մշտապես հետադարձ կապ կա, որովհետեւ այդ փորձարկումներն էլ եւ այդ արդյունքների այդպես ղիրառությունը կամ փոխանցումը հենց արվում է հենց ֆերմերների වලորտի այսպես մեր գործընկերների մասնավոր սեկտորի հետ։ Այսինքն թվում է թե դրանք ցૂત ֆունդամենտալ են եւ միայն հոթվածներով է, այդպես չէ։ Որովհետեւ զուգահեռ այդ կենտրոններում, տեսեք, ստացվում են բարտային թեր, որոնք Արդում պետք է մեկը փորձագումեն, կամ ստանում են օրինակ տնգիներ, որոնք պետքա դրվեն, փորձարկվեն, ադապտացվեն կամ օրինակ ստացվում են կտրոններ, որոնք տրվում են ферմերներին եւ որոշակի աշխատանքներ են տալվում իրਾਂց հետ։ Դրանք բնույթով ֆունդամենտալ են, բայց քանի որ մեր ոլորտը բավականին ղիրարական yeah. է, բավականին շատ էսպես ղիրարական բնույթի աշխատանքներ ունենք նմանատիպ լավ աշխատանքներ կա մեր այսպես ագրարային ճարտարագիտության ոլորտում։ Այդ այն չէ, ինքը ինքը օրինակ տեսեք, օրինակ շատ ուրախ եմ, որ մեր խմբերը, գիտական խմբերը այդ ոլորտում կարելի ասել վերակենդանացնում են հայկական մեքենաշինությունը, հա, այդպես մեքենասարքավորումների այերբեմնի մեր ունեցած հնարավորությունները օրինակ մեր գիտնականները ստեղծում են հետաքրքիր հա գյուղատնտեսական մշակության մեխանաներ հա ասենքան հետաքրքիր ավտոմատ կառավարվող AI gephor AI gephor ֆրեզիչ մեքենաներ կամ հողերի մշակման փխրեցման, հա, չգիտեմ, այլ մեքենան է։ Ինչն է կառավարվում։ Կա ավտո, որոշակի ավտոմատ, այսպես կառավարման համակարգերով, բայց դրանք կծվում են տ тракտերներին եւ կատարում են աշխատանքներ այգիների մեջ։ Դու գիտես, որ կառավարությունը մեծ այսպես աջակցություն հատրամտրել ինտենսիվ այգիների զարգացման համար, հա։ Դա դրանք կլինեն այսպես այգե подխաբուցության ինտենսիվ այգիներ նա է այդպես խաղողի հտապտուղների եւ մեր գիտնականները աշխատում են որովհետեւ կարողանան ավելի մատչելի, ավելի արտադրողական մեքենաներ ստեղծել մեր ֆերմերների համար։ Գոյություն ունեցող շուկայի անալոգները, չինական, իտալական եւ այլն, մոտ 2-3 անգամ թանկ են եւ ավելի քիչ արտադրողական են եւ քիչ արժունավետ են։ Այսինքն մեր ստեղծած անալոգները ավելի արտադրողական են, ավելի էժան։ Շատ շատ դարձել է երկու հարցը։ Ու հայկական են made in armenia սարքեր են եւ դրանցից մեկը նաեւ դրամաշնոր է շահել գաղափարից բիզնես։ Այսինքն դա նստագամ փունում են դա, այո, հասել ենք արդեն այդ վերջին, երբ որ մենք ունենք, ծրագիրը փակել ենք մեքենան կա, հաջորդ քայլը արդեն դեմո, հա, այդպես տարածկներում փորձարկել, նկարահանել, տարածը ելեքսպոներին մասնակցել, որտեși կարողանան գտնել այդ մասական արտադրության հնարավորություն որտեղ մենք մեր համասահանու պայմաններում պրոտոտայպ ենք ստացել այսինքն մեկ մեկ երկու մեքենա բայց եթե օրինակ патվերներ լինեն, պետք է արդեն հասկանալ ինչպես բավարարել այդ այդ պատվերները։ Բայց նշեցիք, որ համստասմեժան համավելի արդյունավետ։ Այսինքն մրցակիցային կոնկրետ առավելություններ ունենք։ Այո, այո, մեր փորձարկումները դա է ցույց տալիս։ Դա պատը նմուշ է դերևս, հետևաբար մի քիչ շուտ է, երևի աշնանը։ Այո, ինքն է, այսինքն զուտ պետքա պետքա աշխատի, պետքա փորձարկվի, բայց իհարկե դա 2-3 տարվա աշխատանքի արդյունք է եւ մեր գիտնականները ամբողջ այսպես տվյալները հավաքագրել են, դաշտային փորձարկումների արդյունքները հավաքագրել են եւ հենց կարող են հենց այդպիսի հավաքնոտ հայտարություն անել, որ այո, մեր ստեղծած մեխանիզմը, հա, նման առավելացում են ակտիվ, այսպես ասած, ֆանդրեյզինգով կամ հա, կարելի ասել այդ փուլում են, որտեղ այդ ցրագրերը նոր են ավարտվել, հիմա մեկ մի մեխինա է սարքվում իդեպելի մասնավորի կողմից հայտնել ауնեցտամ խաղագործական գինեգործական ընկերության համաֆինանսավորում խաղուղի այգիների այդպես մշակության մի նոր մեխանիա է, ելի նոր արարական։ Կարծում եմ, որ դա, երբ որ վերջացնենք եւ հայտարարենք բազմաթիվ գինեգործական եւ խաղագործական ընկերությունների շատ հետաքրքիր կլինի։ Այսինքն կփորձենք նաեւ հասկանալ, ինչպես կազմակերպել դրա mass-аական արտադրությունը։ Սա տեխնոլոգիական մշակում է միանշանակ, իսկ դա են կոմպոնենտեի իշքանով է։ Իսկանով են ունեցել նաև գիտական գիտական կոմպոնենտ կամ գիտական հետազոտություններ իշխանով են նպաստել ես նմուշի ստացմանը դե ըը პარզը որ խումբը երկար տարիներ աշխատել է, հա, այսինքն դրա վրա զբաղվել են գիտական հետազոտություններով, նախագծումով, մոդելավորումով, տարբեր այդպես մոդելների ուսումնասիրությամբ, նաև բավականին հոտվացներ ունեն այդ առումով ու տպագրված, եւ այս աշխատանքների արդյունքում է որ եկել էս մերս պրոդուկտը, որ օնակ ուսումնասիրել են հա չի գնում չինական, հնդկական, իտալական, ռուսական, բելารուսական, այսպես էլ տրվալ մեխանաների անալոգները եւ փորձել են դուս ^{**} բերել այդ բոլորի խնդիրները ուսումնասիրել եւ գալ, ասեմ, կոնկրետ այս յուրաքանչյուր ագրեգատի դետալի հետո թվայնացման առումով հասել են այն օպտիմալ դիմալին ինչու՞ եւ մաչելի, հա, մեր ֆերմերի համար, որովհետեւ մեր ֆերմերները ի վիճակի չեն, օրինակ, չի գնեմ դասնի 20000 մաչելյությունը ո՞րտեղ է ձեք եկեց եր կարծիքով։ Ա մաչելյությունը կարծում եմ որ նախ երևի ամենաանհրաժեշտ պարամետրերն է օգտագործված, երևի ոչ անհրաժեշտ մինիմալ դետալները չեն օգտագործել կոնկրետ ֆունկցիոնալ, կոնկրետ այդ խնդիրը լուծող։ Ես իհարկե՝ որևէ կոնկրետ նյութերի, հա, նյութերի օգտագործման դետալների, նաև <դդյան> արենդին ավելի շատ Արենդին երևի հայաստանում է աղել կամ իհարկե մենք հլը պետք է այդ ֆինանսական մոդելի վրա էլ աշխատենք, հի հասկանանք թե ինչպես պետքա դա մատուցել այսպես նաև շուկային, բայց մեր գիտնականների այդպես ներկայացում նմանատիպ սարկավորումները 2-3 անգամ թանկաժան ցինքուն վերջնական ֆինանսական մոդելավորմամբ այն ու ամենայնիվ այն ավելի աճող ու մաչելի եւ ավելի կարեւոր արտադրողական ավելի արժանան է։ Սա սա շատ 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 երևի չեկել լսել որ Հայաստանում արտադրված նմանյնյուղ խողային աշխատության գործիքներ։ Մեզ ունենցել են լավ ավանդույթներ մեքենաշինության, սարքաշինության լավ գործահաներ, բայց դրանք կարելի է ասել դրանք էլ դաթարել են աշխատելից։ Հաջորդ բլոկը որ լավ գնում է առաջ դա ծննդա գիտության, կենսատեխնոլոգիաների հաղորդումն է այնտեղ լիմեր գիտահետազոտական ինստիտուտում բավականին լավ աշխատանքներ են իրականացնում միջազգային այնպես լավ գիտական ծրագրեր ունենք օրինակ համագործակցներով համագործակցություններով համագործակցություններով բոլոր մասը կարող ենք խոսել հետագիքը հա այստեղ օրինակ អាմերիկայի կողվը լսած լինեք պաշտոնական ախարության այդ դիտրայի ծրագրի հետ ունենք այսպես azono sivanutsunneri kam infektsianeri kartezagerman mi tsragir atlas irakanatsretsin merkadash janarasherjanin hamar ayo et infektsianeri ev ta etpes vontsol biologikakan anvtangutyan ha etra et kapvats er unenk busakan humkov etpes khthanishneri snandayin havelumneri tsragir vor gitakan khumb ashqatum e etugutsyan vorpesi այս ընդնդայն հավելումները քթանիշները լինեն բացառապես բուսական հիմքով, հա։ Այստեղ ցրագերը, ըլի համագործակցայինը ինչ որ արդյունքը։ Այս ցրագիրը թեմատիկ է, այստեղ ցրագիրը թեմատիկ է, մեջ-մեջ պետկոմի ստացած թեմատիկ դիժի գնագունար։ Միջազգային ունենք երկու ցրագիր ունենք Volkswagen Foundation-ի հետ երկու ցրագիր ենք իրականացնում, հիմնականում կենսաքիմիայի, կենսաเทคโนโลยีաների տափոնների կառավարման մոլեկուլային կեսաբանության ուղղությամբ فولսվագենից 2 գրանտ ունենք։ Դիմել ենք իհարկե տարբեր, հա, հորիզոնի ծրագրերի, դեռev-ը ստենց հաջողություն չունենք, բայց ազդակներից գնահատականներից ամեն տարվա տեսնում ենք, որ progress-ը progress-ը անում դրան։ Հա, twinning ունենք, որը որ հույս ունենք այս տարի հորիզոնի Horizon Europe twinning ունենք, հուսանք դա կստացվի եւ փորձենք նաեւ մեր կարողությունը լավացնել եւ ավելի ակտիվ մասնակցել հորիզոն ยุโรպի ծրագրերին։ Ինդուստրիալ պարտների մասին խոսեցիք, այ դժտ հասկացա, ինչ որ կոնկրետ այդ նախագիծը իրականացնում է կոնկրետ ինդուստրիալ պարտեների հետ։ Շատ ունենք մենք։ Շատ ունենք, այդ դեպքում մենքիջելիկը շատ հետաքրեր է իրականում ու քիչ համասաններ կան, որ այսպես ակտիվ կարողանում են կամ բանաձևը կդելեն ինդուստրիայդ աշխատելու այդ կոնտեքստում շատ է դա դեր գնա հատուկ է որը մանրամասներով ներկայացված ոչ միայն git gitcom-ի ծրագրերի շրջանակում երբ որ կապետական ֆինանսավորում որը որ իրականে շատ գովելի է եւ շատ կարեւոր է իդép այդ RF-tr-ին այդ անալոգները այդ որ ստեղծել են հենց այդ ծրագրերի շրջանակում է ստեղծվել, այսինքն այդ հնարավորությունը տրվեց։ Բայց նայենք հետագիծ ծրագրեր, երբ որ մենք ունենք պետական ֆինանսավորում, բայց ունենք մասնավոր հատվացի հետագերություն եւ ներդրում, եւ կոնկրետ գիտական խմբեր են աշխատում, չունենալով պետական, առայժմ չունենալով հուսանք, որ միգուցե այդ երբ որ pakas բլինեն։ Կարելի է դե, կարելի է նայ վհ հասկանալ ինչ մասշտաբների մասին է խոսքը, որովհետև Դավագի ցույց կա հասկանալ ինդուսիալ ներդրման օրինակ ինչ մասշտաբի կարող է։ Այսինքն երկու-երեք թեմա ունենք մասնավոր հատվածը, որ հետա կրկրված է, դրանք շրջանաձև տնտեսություն, ուղված փորձարկումներին, circular economy, ցենտոբլետ, ճարտարապեդիքն է կարոցերը։ Ո՞նց է ճարտարապեդությունը, այլստեղ մեր աշխատանքները վերաբերվում են Գյուղատնտեսական թափոնների վերամշակումից որոշակի արտադրանքներ հիմնականում խոսքը գնում է կերերի եւ բարտանյութերի ստացմանը։ Այսինքն օրինակ էստեղ ունենք ներդրումներ մասշտաբուր հատվածից որտեղ որ կոնկրետ փորձարկումներ են իրականացվում։ Օրինակ Սպանդանոսներից հավաքված այդ թափոնը, mm -hmm. հա, իրականացվում է որոշակի միպես միկրոբիալ բակտերիալ ферментаցման հատուկ շտամերով ферментаցման միջոցով, process-ն էլի միջոցով ստացվում է կերեր, հա? Եվ այդ կերերը մենք փորձարկում ենք մեր ферմաներում, հա? Մենք ունենք նաեւ ферմաներ, հա? Գյուանտեսական կենդանիներ, այո, հենց այդ փորձարկման նպատակներով։ Եվ մենք տեսնում ենք, թե այդ կերերը կամ այդ կերերի ռացիոնի մեջ այդ տվյալ խառնուշների ավելաց բնակալների ավելաց ավելացումը ավելացում ի՞նչ ազդեցություն է ունենում Ազդեց կա, կա, հստակ չափելի է հստակ ե? հստակ չափելի է եւ շատ լավ արդյունքներ ունենք իհարկե հենա մենք էլ փ <li>փ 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 Եվ այդ ամենն էլ պոտենցիալ տնտեսապես կարող է շահավետ լինել, այո։ Շատ շահավետ լինել, այո։ Շատ շահենա եւ այդ Մենք այսօր բազմաթիվ այդպես ընկերություններ ունենք, ներգրում են համակցված կերեր։ Կան նաեւ որ այսպես պատրաստում են այդտեղ այդ համակցված կերերը, բայց մեկը այդ հումքը, հումքի մեծ մասը նաեւ ներգրվում է։ Այդպես է մասշտաբային ներդրողը Իսկամ այս բիզնես պոտենցիալ կա, չէ՞ հենց այս ամենի մեջ։ Շատ բավականին մեծ պոտենցիալ կա, հիմա մասնավոր անկերություն անկերության հենց այդպես ցանկությունն էլ, մոտիվացիան էլ դա է, որ դա գիտահեն լինի, որովհետեւ այդ ստեղծված արդյունքը նախ լաբորատոր փորձակնության են անցվում։ Իհարկե պետք է մենք վստահ լինենք, որ դա անվտանգ է քենթաների, հա, բնության եւ այլի համար։ Եվ իհարկե մեր գիտնականները պետք է հետևեն այդ ազդեցությունը, հա կենթանիների վրաա փորձարկվում կենթանիների ըստ ցեղերի տարբեր են հա օրինակ կան բարձր մթերատու կենթանիներ կամ մեր տեղական կովկասյան ցոր շա հա պետքա հաշանան կամեն մեկի վրա ինչ ազդեցությունն mm -hmm. ա ունենում եւ այդ ռացիոնները ինչքան խառնես հա օպտիմալ բալանսավորել կհտնես, որ կարողանաս ֆերմերին արդեն փորձարկված եւ այսպես հաստատագրված ֆորմուլանը ավարտի ճարկես։ Այդ նույն տիպի հետազոտություններ արվում է բարտանյութերի ստացման, այլի այսպես միկրոբիալ այսպես բան, հա, ֆերմենտացման առումով, օրինակ գոմաղպի։ Մենք այդ ավանդական կոմպոստացման եղանակները կան, բայց ունենք մի ի մասնավոր գործընկեր զգիտահեն գիտահիտազոտական կազմակերպություն այս ու հետ մենք այդ փորձարկումներ հանում ենք, էլի մեր հանձնարարված հան, բանալի վերջնական նպատակով։ Այո, բարտանյութը վերջնական կեսա բարտանյութ կեսա հումուս ստանալու նպատակն է։ Դրանով մենք բավականին այդպես կթեթևացնենք այդ բերը, հա որտեղ երկրի երկրի ներկերման ներկերման քիմիական բաղադրությունը, այո, կահպացությունն է, այսօր ազոտական, կալիումական, ֆոսֆորական բարտանյութեր են ներկրվում։ Նաեփլիկա էֆեկտներ ունեն, չէ՞, հաղի, նի, դիհար եթե իհարկե դրանք սխալ են տրվում, այդ ամեն ինչը նաև աンスումը բույսին եւ ի վերջո մարտուն, հա, այսինքն այդ ամեն ինչի նաև օկտագորցման կրթության, հա, այդ վարկագծին նուված նաև աշխատանքներ պետք է տարվել տարի այդ առումով։ Բայց մասնավոր աշխատանքները, մասնավոր հատվածի հետ աշխատանքները սրանք են։ Իհարկե նշեցի նաև ճարտարագիտական լուծումը, մեխանասարքավորումների եւ նշեցի ը Գի, գիտական կոմիտեի կողմից ֆինանսավորված այդ ծրագրերը, երբ սնուս, որ այդ արտարմատային սնուց սնուցող բարտանյութի եւ կենսահամուսի ստացումը արվել էր գիտական կոմիտեի շնորհիվ։ Այսինքն որ հաշվենք մոտ 10-ից ավել այդպես կոնկրետ ծրագիրներ ունենք, որտեղ մասնավոր էկոհարց ունեմ իհարկանում, ավորը դա գիր է կով էլի օ ժամանակալենայի նայ վտեսել այսքանը պրակտիկա կոմպոնենտիվը դեռ նա ծաննելու փաստը իսկ զուտ գիտական առումով այս բոլոր process-ները հետազոտությունները դուք համասան ընդ առաջ խնդիր ծերել եք որ անպայման ասենք հոտվազների վերածվեմ 40% ունեցածային բարձր վարկանիշ ունեցող ամսագրերում կա՞ այս մշակույթը։ Այս մշակույթը կա եւ, մամասա, և ա, ավելի ենք ակտիվացրել, նաեւ փորձել ենք խրախուսել նրա վճառների միջոցով եւ պրոգրեսսը տեսնում ենք։ Վերջի 2-3 տարիներին այդպես բավականին բարձր տեմպերով աճում են թե հարաբերակումները, թե միջազգային այդպես հանդեսներում թե հարաբերակումները, որոնց թվում էլ Scopus-can Web of Science-ի չեմ առանելում։ Այսինքն, երբ որ նայում ենք դինամիկան, բավականին բարձր են։ Կոնկրետ մենք 200-ը, 281 հարաբերակում ենք ունեցել անցած տարի, որից 101-ը 102-ը եղել է միջազգային, Scopus-ը եղել է 39։ Բայց երբ որ նայում ենք անցած տարիներին, 3 տարի առաջ ավելի քիչ է եղել, 150 օրինակամ հա։ Այսինքան մոտ 80-90%-ով աճել են ընդհանուր հարաբերակումները, մոտ 40-ից ու դե տաճի մեխանիկան եկել եք տեսնում, այսինքն կարողանա ասել, որ այս տեմպը ինչքան կպահպանվի։ Տեմպը կարծում եք, որ ավելի լավ կպահպանի, որովհետեւ ես հետևում եմ այն լրավճարները խրախուսման, հա, գիտաշխատողներին, որ մենք տվել ենք բարձր վարկանիշ ունեցող հանդեսներում տփելու համար, ապա զեցամ սվակատրվածքով անցած տարվա ամբողջ տարվա ցուցանիշին ենք հասել։ Այսինքն, իրոք խթան խթանիչա դա եւ գիտական կոմիտեի կողմից կան այդ պահանջները, հա, այսինքն Եվ դենս ավելի Եվ նաեւ մենք որ նայում ասում ենք, որ դա լրացուցիչ եկամուտներ ունենալու նաեւ տարբերակ է, հա, այսինքն հա, աշխատավարձի վրա մի հատ էլ բոնուս ունենաս, որ դու տպվելես Q1-กամ Q2 եւ այլն։ Հստակ տեսնում ենք պրոգրեսը, 23 թվանի 6 ամսվա համար մեր ոնց որ վճարած խրախուսիչ լրավճարները անցած տարվա ամբողջ տարվա գումարի չափ են արդեն։ Աննուրդյան, գիտաշխատողների TV-ի իշքան է այս բոլոր կենտրոններում։ Միասին։ Ամ Կարող եմ մի քիչ սխալվեմ, բայց կարծում եմ մոտ 130-540 հոգի են ներգրաված դա նշած գիտական կենտրոններում, գիտահետազոտական ինստիտուտներում եւ գիտահետազոտական կենտրոններում։ Իրանք նաև ներգրաված են քրտական process-ին, չէ՞, այսինքն՝ Այո, ոչ բոլորը ի հարկե, հա, բայց մի մասը ներգրաված են համատեղությամբ դասավանդում են կամ համատեղությամբ ներգրաված են մեր այսպես դասախոսները գիտական կենտրոններում որպես գիտաշխատողներ։ Իսկ դուք ո՞նց եք այս օգուցներով համագործակցում հայ մյուս ինստիտուտների հետ, որով հետո մենք ունենք էնսա տեխնոլոգիաների ինստիտուտը, ց ննտաբանության առանձին մեծ բլոկ կապ անում էկոկենտրոննո, հա։ Էկոկենտրոնում, հա, ո՞նց է համագործակցությունը դիտվում։ Ցավոք սրտի գիտական ծրագրերով այդքան ակտիվ համագործակցություն չկա, բայց համագործակցանք կա քրթական ծրագրերով, օրինակ Ձեր նշած էկոկենտրոնի հետ բավականին ակտիվ աշխատում ենք անդերի մասնագետները նաև մեր մոտ դասավանդում են, նաև ուսանողներն էլնե պրակտիկաներ անցնում, նաև որոշ գիտական կենտրոններում են պրակտիկաներ անցնում, բայց ցավոք սրտի գիտական առումով համատեղ ծրագրերը չեն աշխատում, ցավոք սրտի, այսինքն՝ ուզնային պոլիներ, բայց այս դեպքում հա, աչառը որն է, ինչու՞ չկա։ Ու կարծում եմ, սա կարևոր հարց է, որովհետև մտնում է նաև այդ ակադեմիական քաղաքի concept-ի մեջ կամ կոնսոլիդացման առանձնացի մտքի մեջ հիմա ասեիք փորձենք ավելացնել։ Այո, մենք որոշակի որոշակի համագործակցության ուղղություններով աշխատել ենք, օրինակ գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի հետ մանավանդ խաղողի սորտերի, հայ այդ գենոմային ուսումնասիրության մեծ ծրագիրի մեծ ծրագիր կա համատեղ աշխատանքներ կան։ Մեր Folspagen հիմնադրամի կողմից ֆինանսավորվող ծրագրերից մեկը համատեղ է մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի հետ։ Այդպես հատուկենտ կարող եմ նշել, որ ունենք եւ ձգտում ենք, որ որովհետեւ այդ գիտական կենտրոններում բավականին մեծ փորձ կա, մեծ պոտենցիալ կա menkel, որ այդ ուղությամբ, քանի որ արդեն գիրառական մեր ուսումնափորձարական բազան է բավականին լավը եւ մենք ֆերմերների հետ ենք աշխատում, ինդուստրիայի հետ ենք աշխատում։ Այստեղ բավականին լավ սիներգիաներ կարող ենք։ են, են, Մենք ցանցեր ենք ունենք, են, չէ՞, շղթայի իրականում։ Պաճառները, գիտեք, Երևի օրաকারխերն են տարբեր եղել ամեն այդպես գիտական կենտրոնը իր այդպես օրաকারխով փորձել են գնալ ըհ իրենց արդեն ավանդապես ավան եկած գիտական ուղղություներով երևի այդքան ճկունություն չի եղել, բայց մենք ճկուն ենք օրնակ։ Մենք բավականին լավ արձագանքում ենք Կարիք կա խորհրդատվության, ազատ են կարող են կօկոկենտրոնին և դիմել տարբեր հարցերով նույն մոլեկուլային կենսաբանության ինստիտուտին են դիմել վստահում են շարտեն գիտնականները ինդիվիդուալ մակարդակում տարբեր տեղերում իրենց գործընկերները ունենում, խորտ են հարցնում, ու մետ ինչ-որ հարաբերակվում են։ Համաթիղ հոտվացներ տեսել եմ, որ մեր գիտնականները տարբեր ինստիտուտների հետ միասին ինչ-որ գիտաշխատողների հետ հոտվացներ հարաբերակում են բայց այդպես որպես կոնկրետ ծրագիր, գիտական, այսպես արդյունքին միտված, իրարական, որ կարողանանք անենք, դերևս քիչ են։ Բայց գուզենայի այդպես Միանշանակ։ Դա է, չեմիゃացի ճանապարհական որովնա սետն անապարհականը, որտեղ տեսեք, օրինակ որոpsi մենք ռեսուրսները արդյունավետ օգտագործենք են դիտական կենտրոններում որտեղ որ արդեն բավականին լավ ներդրումներ են արված, լավ թանկարժեք սարքեր են դրված, ինչու՞ն է, ինչու՞ պետի մենք համատեղ օգտագործենք։ Համատեղ պետք է օգտագործվեն։ Կամ եթե այնտեղ արդեն կոնկրետ մեթոդներ կամ մշակված արդեն բավականին լավ փորձ կա, բայց իրենց ուղությունը ավելի շատ այդպես ֆունդամենտալ, ֆունդամենտալ է, լավ հրապարակումներ, կոնֆերանսներ եւ այլն այս դա կարելի է դրանից լավ գիառական գիառական մեծ արտասանարա եւ մենք այդ խնդիրները կարող ենք դรามա դրել մենք գիտենք խնդիրները մենք գիտենք ֆերմերը ինչի կարիք ունի ինչ հիվանդություններ կան հա սորտերի հետ կապված խնդիրներ փոрсակման ադապտացման կլիմայի փոփոխության հետ կապված խնդիրները արտադրողականության այսինքն մենք բավականին ակտիվ շփվում ենք թե մասնավոր հատվածի հետ, հավաքում ենք այդ խնդիրները, բայց երբեմն մեր այդպես կարողությունը ընդհակառակված կային, ցուլ չի տալիս, հա, որովհետեւ մենք կարողանանք ժամանակին կամ ճիշտ արձագանքել։ Այստեղ է Այստղա, պետք համագործակցել այն գիտական կենտրոնների հետ, ում հետ կարող ենք, այո, ում հետ կարող ենք ավելի լավ արդյունք ունենալ և օգնել մեր ферmer-ին, մեր հոմայքներին, հա, որովհետեւ կարողանան ավելի լավ այսպես գործնություն իրականացնել մենք բաց ենք այով եւ ճկուն ենք պատրաստ ենք նման համագործակցուն այս կոնտեքստում դուց շեշացնում ենք ես իրականում դուզեի էլի մի քանի հարցալ համասանին լաբորատորիաների հա ընդհանուր ակտ պրոցեսներն ասենք կվերադառնանք բայց այս կոնտեքստում այն ամենը ենի քանի որ մտածանք ակադեմիական քաղաքի գաղապային ու այդ կոնսոլիդացմանը ո՞նց էք վերաբերվում հակադեմիական քաղաքի գավաթանի նորմալ են վերաբերվում, հա, սկսենք այդպես, որովհետեւ ես ինքս իմ փորձով դրսում շատ եմ եղել նման քաղաքներում, սովորել եմ նման քաղաքներից մեկում, աշխատել եմ նման քաղաքներից մեկում։ Ինքը ինքը շատ եթե բավականին այդպես արժունավ հետո լավ իրականացվի, հա, ճիշտ իրականացվի։ Ինքը կարելի ասել, այդ այդ deep frog-ի բանը կունենանք, այսինքն ամ թրիչկային զարգացում, եթե ճիշտ իրականացնի։ Այդ ճիշտի մեջ մտնում է նաև էս համագործակցային։ Այո, այո, ճիշտի մեջ մտնում է համագործակցային լուծումները, հա, այսինքն ինքը կարոցված լինի այս այդ գիտության, տեխնոլոգիաների այդ տեխնոպարկի, հայ տեխնոկամպուսների միջոցով, հա, ասենք ան կողքից ունենալով ժամացային, աշակութային բուհական կամպուսների, ասենքան վստահեմ ես դուք էլ տեսել եք, հա, միջազգային պրակտիկայով, ինչպես է։ Ուղակի պետք է երևի շատ շփվել, շատ, այսպես վերլուծել, տեղեկանալ մոդելները քննարկել, հասկանալ, բայց այն, որ ինքը կարող է այսպես կատալիտիկ, այսպես էֆեկտ ունենալ մեր ոլորտի համար, դա կարծում եմ, որ կարևոր է։ Մուտակի պետքա նաև մոդելների իմպլեմենտացիա, այո, ես օնեկ եվրոպայում եմ տեղել։ Այս պահին կառուցվող ակադեմիական խաղակում եմ մի երկու տարի առաջ եղել Գերմանիայում, Հայլ Հայլբրոնում, հա, գրացում եմ եղել Ավստրիայում, որտեսել եմ իշ ուրբան մեծ դիվելոփմենթը տեղի ունենում։ Ահա ուակի պետք է այդ լավագույն մոդելները ուսումնասիրել, մի հատ տեղայնացնել, հաշគնալ մեր իրավիճակը, ռեսուրսները եւ այն لوկոմոտիվային այդ ուղղությունները, որոնք են լինելու եւ ինչպես պետք է դաշարցնա։ Դուք ասացիք ընդհանուր գաղափարին նորմալ։ Հաշគնալի, հստակ է։ Դուք ասացիք պետք է անել, հաշគնալ մեր ლოкал, ոնց որ հանգինները կամ նյուանսները կամ առանձնատկությունները իսկ կարծում եմ դա պետք է անեն թե կան մարտիկ, ովքե արդեն շատ լավ պատկերացնում են ու այդ մարտիկ պետք է ներառված լինեն կոնցեպտ եմ շատ ու մեջ։ Նայ համաձայն եմ, կարծում եմ որ պետքան ներ ներգրավված լինեն թեկոս ֆորցագիտական կամ խորտատու, հա, արկավիճակով։ Նու կարծում եմ որ դերևս այդտեղ չենք հասել, Չենք հասել։ երևի թե կդիմեն նայev այդ նման մասնակետներին կամ ֆորցագետներին դերևս Երևի այս նախնական ուսումնասիրման փուլն է, ինչքան որ լրատվական միջոցներից ծանոթանում ենք։ Կարծում եմ, որ դերևս կդիմեն այն մարդկանց, ովքեր փորձարություն ունեն եւ ճիշտ կլինի, որ ներգրաված լինեն հենց սկզբից այս այս visibility գոչված, հա, այդ իրագործելուցան եւ այնպես ամբողջ մոդելավորման ժամանակ հոսքանալ է։ Լավ, շատ լավ։ Աս շուտեցինք մի փոքր իրականում, բայց վերադառնանք Workflow-ը մի շատ է դարձիր։ Հարցել կա թե ինչ ինչ կրտակական նոր լաբորատորիաներ են ստեղծվել համասան ու եւ հենց հաղորդումս սկսվում ոչովեն Cross-սեթիքն է, բայց համասանուն ծավալող ստարտափային մշակույտի մասին իհարկե իջ ավելի մանրամասին։ Ահա sí, շատ լավ։ Իրականում մեր տրանսֆորմացիայի մեջ, այսպես բաղադրիչներից մեկը, դա հենց յենթակառուցների զարգացումն է եղել։ Բավականին մեծ շեշտ էինք դրել, որովհետև դա նաև տանելու էր մասնագիտությունների գրավչության բարձացմանը, բուհի իմիջի, հա, վարկանիշի։ Յենթակառուցվածնեасելով նկատի ունեմ։ Յենթակառուցվաս նկատի ունեմ բոլոր տիպի յենթակառուցներ, ծածկած լաբորատորիաներ, բաց տարածքներ, ուսումնական, հետազոտական ֆերմաներ ջերմոցներ, հա, այսինքն ջրավազաններ, ռոբոման ամբողջ ենթակառուցները, որոնք որ ուսումնական եւ գիտական այս process-ների մեջ մեծ դերակատարություն ունենալու։ Մովեն վերջին տարիներին, եթե այդպես թվով ասեմ, Մոնտեսպայի մոտ 50 եւ ավել նման ենթակառուցանք ստեղծել, երեւի ոչ թե տարվա վերջ, այլ թիվը կանցնի 60-ից და ირອກა ნახადებ და ნახადებ კონკრეტ განსეგინში են ենթակառուცსასწავლებლას კასენჭუღუტუნეროვენკ ուրեմն մենք բაზმაթիվ լաբորատորիաներ են հիմնել ես թե կենտրոնում, հա, մեր այդպես մայր կամպուսում եւ թեմա մասնաճյուղերում, ասենքին այդ լաբորատորիաների հիմնումը չի համանափակվել միայն Երևանում, հա, հիմնել ենք Սիսիանում, հիմնել ենք Գյումրիում, Վանաձորում, հիմնել ենք նաեւ մեր ուսումնափորձնական տնտեսություններում, Ոսկեհատում, Բալահովիտում, Ակունքում, ասենքին այն տեղերում, որտեղ որ ուսանողները իրենց փորձուսույց ունեն անցնում, իրենք պետք է տեսնեն ժամանակակից տեխնոլոգիաները, հա, ժամանակակից ֆերմաները, տնտեսությունները եւ այլ։ Այո, ուրեմն այդպես մի քանի ուղղություններով ասեմ, թե ինչ լաբորատորիաներ են քիննել։ Ամբողջովին վերազինել ենք մեր քիմիայի լաբորատորիաները։ Եթե նախկինում տեսնեիք, թե քիմիան ինչ պայմաններում է ուսուցանում, դրա համարal երևի քիմիան չի սիրում երախեկը։ Իսկ այսօր ժամանակակից միջավայր լավ կանգն է, լայֆ լավ սարկեր, հա, այսինքն մի քանի լաբորատորիաներ քիմիայի իրականում։ Ինչ գոմներ ավեք դա լավ հասել տալիս մենք բավականին ակտիվ աշխատում ենք մեր միջազգային գործընկերների հետ եւ սպյուրքի բարերարների հետ աշխատել ենք ներգրավել, հա, ֆանդրեյզինգի միջոցով գումարներ հայթայտել, որովհետեւ բուհը իր ֆինանսական հնարավորություններով չէր կարող նման ծախսերի գնալ, որով 50-60 լաբորատորիա դրանք այնպես որ հաշվենք մի քանի միլիոն դոլարի ներգրավումը տեր ունեցել ծրագրերի միջոցով դրանք այդպես Ձեր իմացած բոլոր միջազգային ծրագրերն են, հա, հա կարող է մի քանիսի անունը տան, ասենք WFP-ն է, ասենք USAID-ը հետ մեծ ծրագրեր ունեն։ Հասկանալի է։ Swiss, Austrian, բան, այսինքն որ մեր բոլոր այդ բոլոր հնարավոր, որոնք որ կարող է կարողացել են ներգրավել։ Ճարտարագիտական բլոկում բավականին լավ հողային ջրային ռեսուրսների ճարտարագիտություն կամ հողային ջրային ռեսուրսների կառավարման հետազոտական կենտրոնն է իր ամբողջը էլպես դրիվ նոր է, դրիվ նոր կենտրոն է, որտեղ շեշտը դրված է ռոբոման, տեխնոլոգիաների ուսումնասիրման, ջրաչափական, ճեոդեզիական, հա, տախոմետրեր, ռովեր կայաններ սա իեւս հետազոտական սա հետազոտական կոմպոնենտ ունի նաեւ սա մեր բոլոր լաբորատորիաները ունեն հետազոտական կոմպոնենտներ մենք այդքան հարուստ չենք որ մի հատ նմանատիպ սարքենք ուսումնական մի հատ են առանձին սարքենք հետազոտական օրինակ այս լաբորատորիայի գույությունը որ նշեցի հովային ջրային ռեսուրսների կառավարման հետազոտական կենտրոն։ Հնարավորություն տվեց, որ գիտական խումբ ձևավորվի դիմեն գիտական կոմիտեին թեմատիկ ծրագիր՝ Շահեն, հա, եւ իրականացնել մի շատ հետաքրքիր ծրագիր, որը ուղղված է կաթիլային վորոկման, հա, գիտեք, որ այս ինտենսիվ ակումը էլի կառավարության կողմից։ Այո, կաթիլային վորոկման ռեժիմների, հա, կոնկրետ մշակաբույսերի համար ինչ կաթիլային վորոկման ռեժիմը պետք է լինի օպտիմալ, օպտիմալ, եւ նորագույն вороկման տեխնոլոգիաների ուսումնասիրությամբ զբաղող գիտական խումբ ստեղծվեց։ Գումար շահեցին, լաբորատորիան արդեն ստեղծվել էր եւ հիմա այդ լաբորատորիայի բազայի վրա գիտական խումբը զբաղվում է կոնկրետ իրարական նշանակություն ունեցող ծրագրով։ Սա ելի ունի մեծ պրակտիկ կոմպոնենտ։ Այսինքն որովհետեւ ցած եկած խնդիր է, եւ ինդուստրիայից եկած խնդիր է, ֆերմերներից, համայնքներից, որովհետեւ տեսեք հիմա կաթիլային ռոհոկման համակարգեր են դրվում, հա, բայց թե այդ կաթիլային ինչքան պետք է ջրվի, ինչ ռեժիմներով, որքան էֆեկտիվ են ո՞ր, որ, են, որ բույսի, որ պատուղի համար դրանք մշակված չեն։ Մեր գիտնականները, ստանդարտ օպերացիոն <strong>պրոցեդուրաներ</strong> չէ, որոնք պետք է այսպես ասած կատելային համակարգը ներդնելու հետ չէ, որտեղ տեղանքից տարբեր է, չէ՞, կլիմայի, ցածքի ծույլի հաշվի է, իհարկե պետք է։ Այսինքն՝ դուք լոկալ մեր մոտ մեր բաժնի նոր սխան արվել է դա։ Դրա համար պետք է արվի։ Դրա համար ատլասը մշակվել եւ մեր գիտնականները արդեն այդ ռեժիմներն են մշակել եւ զբաղվում արդիական։ Կառավարության հետ այդ դեպքում համագործ ո՞նց է համագործակցում, արդյո՞ք նոյն ատրաստության նախարարություն չուն մենք էկոնոմիկապես ակտիվ աշխատում ենք։ Ձեզ էլ կնա վերցնելու է, դառնելու է ուղեցույց, այո, վերկրտել ֆերմերներին, այդ արտוקներն համապատասխան։ Այդ կրտել ֆերմերներինը մի տեսակ։ Վերջո դա վերջին փունն է, չէ՞, որ։ Այս դեր մեր՝ գիրարվի հետազոտից է, որովհետև ցավոք սրտի յուղատնտեսական խորտատվական այդ համակարգերը չկան, կարելի է ասել։ Մենք, օրինակ, այսպես հավակնում ենք, որ համասարանական extension-ի նա համակարգեր ունենanak, որովհետեւ այդ ֆերմերներին կը քর্তելն է լինի մեր միջոցով, հա? Ու կամ մեր գիտնականների, մեր մասնագետների միջոցով։ Այսինքն մենք ապագայում աշխատում ենք, որովհետեւ ագրարային համասարանը լինի նաև ագրարային խորհրդատվության կենտրոն, հա? Ոնց որ US-ի մոդելն է, հա? կրթություն, գիտություն, խորհրդատվություն, արտադրություն, այդ extension-ի մոդելը տանք։ Էկոնոմիկայի նախարարության հետ ակտիվ ենք աշխատում, որովհետև երևի չկա մի իրավական ակտ կամ քաղաքականություն կամ ծրագիր, երբ որտակցեցը որ որտք որ չուղարկեն մեզ եւ մենք մեր կարծիքը դիտողությունները չտան։ Չէ, լավ օրինակ է։ Լավ օրինակ է, այո, եւ այդ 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 առումով աշխատում ենք։ Իհարկե, նաեւ աշխատում ենք դասընթացների իրականացման շրջանակում։ շտ, Տեսեք, 10000 ֆերմերների համար, հա, էկոնոմիկայի նախարարությունը սուբսիդավորում նա չէ, օրինակ այգիների հիմնում է ռոռոկման համակարգերի եւ այդ ծրագրերի շրջանակում կան դասընթացների կոմպոնենտ։ Այսինքն որ մինչեւ ферմերը չի անցնում այդ դասընթացը, բանկը իրեն այդպես վարկը, ս Subsidized վարկը չի տալիս։ Դա նաեւ այդպես ռիսկի նվազման լավ գործոն է, որովհետեւ եթե ферմերը անցել է օրինակ խելացի անասնապաշենքերի կառուցման այդ ծրագրով մենք իրեն ներկայացնում ենք թե ինչ է խելացի անասնապահությունը։ Եթե ферմերը դա անցնի, արդեն ինքը պատկերացնում է, ինքը կարողանալու է այդ ծրագրին մասնակցել, գումար վերցնել, բարձր մթերատու կենթանիներ ներմուծել կամ գնել տեղական ֆերմաներից, որտեղ դա դրան պահել է այդ կենթանիների խաղ ու քչի դրան այդ իրենց իմացած կովերը չեն, հա? այսինքն, այստեղ պետք է գիտություն, գիտելիք, հա? այսինքն, այս նորարականը։ Վերջին գիտելիքը ասեմ։ Մի քանի ծրագրերով համասարանա վերապատրաստումներ է արել եկոնոմիկայի նախարարությունը։ Իսկ ոնց էի չապում այդ արտունավդությունն է տամել։ Մենք այդպես համ ցերկրտական процеսների, հա Հա, դե տեսեք, մենք նայում ենք թե օրինակ դասընթացի մասնակիցները գնում են, արդյոք ստանում են ինչ արդյունքներ ունեն, որտեղ իրենք դառնում են ավելի մեր պոտենցիալ գործընկերները, ուսանողներին, պրակտիկաների կամ, հա, այդպես ուսումնական արտադրական պրակտիկաների համար։ Ձուդ դասընթացները գնահատվում են այդպես գնահատման, այսպես pre- post-ը գնալատման այդպես մեթոդներով հարցումներ են իրականացնում, որպեսզի մենք բարելավենք մեր տասընթասնելի որակը։ Բայց քանի որ նոր են այս 2-3 զույգը, օրինակ այդ վարկառուն դել դերևս IG-ի հիմն ու մենքը ծիկայացել, ջերմատուն է հիմնել նոր-նոր, հա, ասինքն, բայց այն որ իրենք կապվում են արտենագրային համասանի հետ, ապագայում խորհրդատվության, սանողի, պրակտիկանտի մասնագիտի առումով, այդպես լավ, այդպես network-ա ձևավորում, կցանկերություն։ Մենք երևի ճավ ամբողջական թվայնացում։ Ինչու ենք դա անում։ Մենք ուզում ենք փոքր ֆերմերներին, ովքեր ունեն 500 մետր ջերմատուն, 1000 մետր, 2000, ցույց տալ, որ կարելի է մatched լի եղանակով ունենալ ամբողջովին թվայնապես կարողարվող ջերմատուն։ Ինչի՞, որպեսզի ինք կարողանա ճիշտ որոշումներ կայացնի ջերմատնից եկող տվյալների հիման վրա, հա՞։ Այսինքն կլիմայի կարգավորման, հա՞, ջերմատան հողագ առնուտի ջերմության, խոնավության, հա, այսինքն ջերմատան ջերմության, հա, ջերմատանից ջերմություն, որտեղ հովացման, հա, հովացման տեխնոլոգիաներ կան, այդպես ավտոմատ ռոոկման համակարգեր, հիդրոպոնիկա եւ այլ։ Դրանք օգնում են արտադրողականության բարձրացմանը, բերքատվության բարձրացման եւ իհարկե դրականորեն ազդում են ֆերմերի գրպանին, հա, այսինքն և մենք ուզում ենք այդ նորարարական տեխնոլոգիաները ցույց տան, որ նույնիսկ ունենալով փոքր ջերմատում կարող է տեղադրել որոշակի էլեկտրոնային կամ թվային համակարգեր, հեռախոսի վրա ունենալ հավելվածների միջոցով այդ սենսորներից տվիչներից ստացող ինֆորմացիան real time ժամանակում, այսինքն այդ պահի դրությամբ իսկ կարողանաս ճիշտ որոշում կայացնել։ Եթե ճիշտ եմ հասկանում, սա ինքը առանձին միատեսակ <strong>product</strong> է, այսինքն դուք մշակում եք այդ ավտոմատ կառավարման համակարգը, հա, այդ ամբողջ սենսորները, application-ը սկսած application-ը։ Լավ հարց եք տալիս։ Այդ ավտոմատ համակարգման համակարգերը մենք չենք կարել, բայց մեջնորիվա ձևավորվել, որտեղ այդ Ձեր նշած <strong>startup</strong>-ների մրցույթներից մեկի ժամանակ հաղթող թիմը, որը որ նման գաղափարով էր եկել, մենք աջակցել ենք այդպես թե մասնագետների եւ թե գումարով մեր գործընկերների միջոցով։ Հիմա այդ տվյալ թիմը իր product-ը, որը որ մեր ագրոտեխնոլոգիական ստարտափ ինկուբատորի շրջանակում ստացել է, ինքը տեստեարում հենց մեր ջերմատանը։ Ինքն ինքը բավականին լավ նաեւ ցուցադրական արումով լավ պրոդուկտը է ստացվում օրինակը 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 մուսարիա է այսպես պետք է աշխատի։ Սենյակներից մեկում տեղադրել են FarmBot համակարգը, դա ռոբոտ է, հա, farmer robot է, որը որ այդպես հերավար կարավարման հանարություններ է կատարում, հա, այսինքն տնձր քաղել։ Չէ, ինքը ջերմատան մեջ է, այսպես սերմերը սերմ կարող է ցանել, ինքը կարող է ջրել, ինքը կարող է քաղանել, հետո ինքը կարող է նկարել, այդ նկարն էլ ուղարկել քես այսինքն ինքը հետաքրքիր ցույց են տալիս, թե ինչպես են բարձր տեխնոլոգիական լուծումները, օրինակ ագրոբոտները կամ ավտոմատացված համակարգերը օգտագործվում գյուղատնտեսության մեջ, եւ դա երիտասարդ սերնդի համար կարեւորություն ունի։ Այո, որբեսի գրավիչ լինի, ուսանողները տեսնեն, որ գյուղատնտեսությունը այն ավանդական, հա, ասենք ինչ դեմ այդ կոմախը կամ ասենք հողը, ջուրը, բահը, քլունը չեն, այլ որտեղ մենք գնում ենք բարձր տեխնոլոգիական ոլորտ։ Ունենք ճշգրիտ գյուղատնտեսության կենտրոն, դրոնների լաբորատորիա։ Մեր դրոններով մենք կարողանում ենք սերսկում իրականացնել, նկարահանել դաշտերը, այգիները իմաստով։ Այո, ինքը սերսկող դրոն է եւ երեք դրոն ունենք նկարահանող դրոն։ Դրոնը Գիտեք, մշակել թե ո՞նց ու쨌 դա, իհարկե կարելի է օգտագործել։ Դրոնները ելի մեծ միջազգային գործընկերոջ հետ միասին ենք Ձերբերել, բայց ելի կարևորը դրա իրառությունը ցույց տալն է։ Գիտեք, որ այսօր սանողների, այո, հետազոտություն իրականացնելն է, որտեղ մի բան է տ тракտորով սրսկելը մի բան է դրոնով սերսկելը։ Հիմա տեսեք, դա հետազոտություն է գիրառական բնույթի, հա։ Մենք այդ փորձերը հիմա իրականում ենք անում։ Ո՞րն է էֆեկտիվ, ո՞ն է Էժան եւ ալի է, ալի։ Այո, ո՞րն է Էժան, ո՞րն է էֆեկտիվ։ Անտեղ աշխատուժի հետ կապված մեքենա, տեսեք, ավանդական եղանակով պետք է ունենալ տրակտոր, պետք է ունենալ սերսկիչ, դրանք առանձին երկու այս բաներ են, հա, մեքենաներ են, որոնք պետք է գնել եւ սրսկելուց էլ այդ տ тракտորը մտնում է դաշտը եւ ողջակի վնասներ է տալիս, չէ՞, եթե խոսքը գնում է դաշտաբարության ցորեն, եգիպտացորեն եւ այլն։ այդ գնահատականները, որը որ մենք հələ դեռ չունենք, մենք պետք է անենք այդ հետազոտությունները։ Ահա այդ այդ ճշգրիտ գյուղատնտեսության ոլորտում վերջերս նոր ծրագիր ենք շահել, շուտով կունենանք ագրոռոբոտների եւ մեխատրոնիկայի գերազանցության կենտրոն հուսանք երկու տարվա մեջ ծացեմ որ մենք կունենանք էլի ռոբոտներ ուսուցանելու համար մեր մասնագետները եւ IT ոլորտի մեր գործընկերների հետ միասին կունենանք առաջին հայկական ագրոռոբոտները, հա? Էլի խնդիրները վերհանված են, գիտենք ինչ ռոբոտներ են, են պետք, ինչ գործողություններ անելու համար, Էլի կամ բավականին թանկ այդպես անալոգներ, հա, ինք կլինեն ճապոնական, չինական, կորեական եւ այլն։ Ինչու չօգտագործել մեր IT մասնագետների, մեր գյուղատնտես մասնագետների ներըժը եւ ունենալ մեր հայկական ագրոռոբոտներին։ Ոչ մեն հայկական շուկայի համար չէ։ Ոչնի այո, ռոբոտների գլոբալ մրցակցային լինելը ի սկզբանե դրվում է։ Իհարկե, մենք ուսումնասիրել ենք, թե այս բոլոր ուղությունները առաջիկա 10 տարում ինչ գլոբալ շուկայ են ունենալու։ Դրանք միլիարդավոր դոլարների շուկայ են։ Աճը տարեկան, հա ըստ ողոտությունների 20-40-80 անգամներով նույնիսկ 100%-200% է։ Օրինակ դրոնների գլոբալ շուկան 2 տարի առաջ մոտ 1 միլիարդ դոլար էր գնացում։ Ագրոդրոնների մասին։ Ագրոդրոնների գլոբալ մարքեթը 10 տարվա ընթացքում ինքը դարձել է մոտ 6 միլիարդ։ Ուհ։ Դեսեք, ագրոդրոնները 10 տարվա ընթացքում 1 միլիարդից հասնելու են 6 միլիարդի, այսինքն այդքան կարիք է լինելու, հա։ Հիմա դյերթե ստարտափներ IT ոլորտ, ինդուստրիա, ճարտարագիտական ոլորտ, իրանք ուզում են այդ կարգանդակից իրանք կտորը ունենան, բիզնես տեսանկյունից, հա? Այո։ Իրանք պետք է աշխատեն մեր հետ։ Պետք է աշխատեն մեր կենտրոնների հետ, ճշգրիտ գյուղատնտեսություն, ագրոդրոնների լաբորատորիա, ագրոռոբոտիկսի մեխատրոնիկայի կենտրոն, ունենanak մեր հայկական ագրոդրոնները, հա? մշակենք եւ այ այդ 6 միլիարդից ունենանք մեր կտորը եւ այս փողը քո մեքենաշինությունն է ես եսըսը ընտանցում հասկացերականում իներվի ամ ԱԲԳ-ն է խոստումնալից է համ նաեւ մեծ հնարավորություններ ունի այո փողը մեքենաշինություն փողը մեքենաշինություն ապա հերավար կառավարմամբ հերավար կառավարմամբ ավտոմատ հա այդպես կարավարմամբ իր այդպես GPS համակարգերով, հարեստական բանականությամբ, ես է ք փոքր ռոբոտներ կան, խախան են անում։ Այսօր խախանը շատ հետարկիր է։ Շատ հետաքրքիր է։ Բայց խախանը սրսկում է, այսինքան բույսերի պաշտպանությունը։ Իրանք կարող են բակ կրել, հարեստական բանականությամբ տարբերակել ճիշտ մշակաբույսը մոլախոտից այսօր ինքը կոմպյուտեր վիժնով ինքը ամենալավը է հենց ծրագրիը կանի քան մարթը հա այսինքն եւ ինքը գիշեր ցերեք կարող աշխատել դաշտի քարտով ավտոմատ կա այո GPS կոորդինատները տալիս ես շարքերի տեղադիրքը տալիս ես ու այդպես բացես ողնում դաշտ այսօր մենք աշխատուժի խնդիր ունենք այսինքն եւ նաեւ աշխատուժի արտադրողականությանը contribue է։ Այդ էս է կարեւոր է։ Ուրեմն բավականին մեծ ներդրումներ ենք անում սննդագիտության եւ կենսաթեխնոլոգիաների ոլորտում։ Օրինակ համասանում հիմնել ենք հացի հյուսակեղենի, շոկոլադա գործության եւ ուսումնական եւ հետազոտական, այսինքն նույն տարածքում, նաեւ մեր այն որ նշեցի բուսական հումքով հավելումները սննդային, նաեւ այդ լաբորատորիայuma իրականացվում եւ ուսանողները շատ սիրով այնտեղ հաց են թխում հետաքրքիր նոր ալյուրներից, հա, այսինքն, չի գիտեմ, օրինակ հաճարի ալյուրից, գրեչկայի ալյուրից, ամբողջահատիկ ծորենի ալյուրից եւ փորձում են գնահատել դրա այդ սննդարար արժեքները։ Շոկոլադը են պատրաստում, հա, տարբեր այդպես ինգրեդիենտներով եւ այլն։ Կողքը ունենք միկրոգարեժրագործության եւ թորման տեխնոլոգիաների լաբորատորիա։ Այսինքն, մեր ուսանողները նայev կարեջուր են պատրաստում եւ փորձում են նոր ապրանքներ ստանալ կարեջ կարեջրի ապրանքներ նայev իհարկե հետազոտությունա դա այդտեղ իրականացվում կոնկրետ չի դեմ այդպես ферментаցման տեխնոլոգիաների խմորմա եւ այլն եւ շուտով մեզ կմիանա այդ ուղությամբ այդպես մի 2-3 ամսից հիմա տենդերային փուլի մեջ են կաթի կաթնա մթերքի մսի մսա մթերքի պահածոյացման եւ ցկնա մթերքի դեմո լաբորատորիաներ, որոնք որ հավակնելու են դառնալ նոր նոր ապրանքների, հա, այդ product Ա, development center-ներ։ Այսինքն որ ուսանողները իրենք ոչ միայն տեխնոլոգիան սովորեն, այլ նաև իրենց դիպլոմային նոր հաջորդը։ Ոնը հաջորդ օրինակ կապնային product, հա կամ բասային ապրանքտը։ Ինչ կարող են իրենք այդպես գալ։ Իս մեր индуստիայի հետ համագործակցում եք եստավ։ Հա, եստեր։ Այո, այո, շատ ամենամեծ շահգրգիր կոմմես մեկլին են, չէ՞։ Հա, հենց այդ Ձեր նշած գործարանների հետ աշխատում ենք, օրինակ՝ կարիճրագործության լաբը հենց իրենց հետ ենք հիմնել եւ ուրախ ենք, որ այդպես կորպորատիվ սոցիալական պատասխանատվության բանով հանդես են գալիս եւ օգնում են մասնակցներ պատրաստելու գործում ն շոկոլադա գործության մեջ ունենք։ Ուրեմն այս կենտրոնների ստեղծումը նպատակ ունի մասնավոր հատվածից այդ ագրոբիզնեսի ոլորտից ստանալ патվերներ, խնդիրներ, հա, կոնկրետ հետազոտություններ իրականացնելու կամ նույնիսկ նոր product-ների validation, փորձարկման առումով, որտեղ մեր մեծ ձեռնարկությունները, իրանք այդպես կոմերցիոն արտադրամասերը հնարավորություն ունեն միկրո-project-ներ իրականացնելու, չէ, իրենց լինյաները բավականին մեծ են իրեն բավականին մեծ ծախսեր ա իրենց այդպես ծախսեր են անելու որպեսզի կարողանան R&D անել իրենց գործարանը։ Մենք հավակնում ենք դառնալ այդ S&D վերամշակման ոլորտի R&D կենտրոնը։ Այսինքն մենք ունենալու ենք բոլոր ուղություններով միկրո լաբորատորիաներ կամ միկրո արտադրության տարածքներ, հա, նշեցի ասենք կա թմիս պահածո, զուկ ընդդեղ ունենք, հատ, ռուսագերեն, շոկոլադ, գարեջուր, գինի, հա, մեր գինեգործարանը ունենք։ Մեր այգիները ունենք, ջերմոցները ունենք, այ մենք դառնալու ենք R&D հարթակ, հա, S&D ոլորտի վերամշակման ձեռնարկությունների։ Կգա պատվերը կամ հետաքրքրություն կունենա ձեռնարկությունը, օրինակ, այսինչ ողջությամբ ուսանողական եւ դասախոսական թիմի հետ անել է ինչ պրոյեկտը, որը որ կարող է հետո product դառնալ apparatus-ի production-ի հանրային զգուշndvi ոլորտում։ Սրանք են այս լաբորատորիաները, իհարկե շատ կարող են խոսել Վանաձորում ենք հիմնել նմանատիպ լաբորատորիա։ Վանաձորում ի՞նչ ունեք դուք մասնաճյուղ կոլեջ։ Վանաձորում ունենք մասնաճյուղ, ըը վերջերս Համասանի մասնաճյուղ Համասանի մասնաճյուղ վերջերս միացել է Գյուղատնտեսական կոլեջի Վանաձորի Գյուղատնտեսական կոլեջ POAK-ը միացել է մեզ, արդեն մենք կարելի է ասել Վանաձորում Գյուղատնտեսական կಾಂպուս ենք ձևավորում։ Եվ այնտեղ նոր այս նորարարական ուղղությունները նույնպես տարածելու ենք։ Սիսիանում հիմնում ենք ֆելացի գյուղատնտեսության կենտրոն, Սիսիանի մեր մասնաճյուղին։ Սիսիանում եւս համասարանային, համասան այո, համասանի մասնակից ուսանողներ Սիսիանի։ Սիսիանում ես փահին 300 ուսանող կա, 150-ը քոլեջի ուսանողներ են, 150-ը բուհական, հա, հերակա կրթությամբ։ Բայց Սիսիանում շատ հետաքրքիր զարգացումներ ունենք, 1.5 հեկտարի վրա նորարարական տեխնոլոգիաներով հիմնում ենք Ջերմատուն, խելացի անաստանշենք, ինտենսիվ ԱԳ-ի այո, մեխանատորային, այո, օրինակ՝ տարածելու եւ նախ մեր ուսանողների համար աշխատանքային դասագի և փորձուսուցման կենտրոններ엔 ավելին մենք ուզում ենք տարածաշրջանի ֆերմերներին էլ ^{*} բերենք, այնտեղ մեր դեմո դաշտերը ցույց տանք։ Ճիշտ տեխնոլոգիան է։ Սինաս Գորիս, հա, դա է սյունիկի մասին։ Ահա, ըհը, ըհը։ Եվ կուզեն նշեմ նաև մեր ինկուբատորների մասին, ստարտափի ստարտափի ինկուբատորը։ Մենք կարելի ասել Հայաստանում առաջինն ենք, որ ստարտափի ինկուբատորը։ Չէ, էլի կան, կարծում եմ, բայց մենք առաջինն ենք ագրոտեխնոլոգիական startup incubator-ը, որը հիմնել ենք եւ ունենք, այսինքն հենց այդ agrotech եւ shootov կան միանա biotech ուղությունը, startup incubator-ենք, 4 մրցույթ արդեն agrotechnological incubator-ով իրականացրել ենք բավականին լավ արժունքներ։ 2-3 մինիմում փոսակցային ընտășք մենք նաեւ ստարտափի առաջացած են։ Այս ստարտափներից մեկը Մտան, Մտանը ինքը անում է եւ ունենք բավականին այդպես ստարտափներ, որոնք որ առաջ են գնացել եւ տարբեր մրցույթների են մասնակցել։ Օրինակ այդ entrepreneurship բանի World Cup-ի ձեռներեցության աշխարհի գավաթի շրջանակում մասնակցում են ստարտափներ, որոնք որ նաև մեր այդպես ինկուբատորից էին դուրս եկել, հա, հետաքրքիր է։ Իսկ իրանք դուսանակի համասարանից թե ինկուբատորից, այսինքն ուսանողությամեջ մտնող են նաև այդ երրորդ, չորրորդ մրցույթները ունենք նաև համասարանից մասնակիցներ, որովհետև առաջի երկրորդը դերևս նոր է, IT ոլորտից էին գալիս, մարտիկ գալիս էին զուտ գյուղատնտեսական գիտելիքի համար։ Դեսեք, IT ոլորտում աշխատողներ են, թիմը կա, գաղափարը ունեն բայց սպეციფიկ գյուղատնտեսական գիտելիք չկա որովհետեւ իրանք պետք է ճշգրտումներ է դոմեյնի համար եկել էին մեր մոտ։ Բայց արդեն երրորդ-չորրորդ մրցույթների ժամանակ տեսանք, որ ագրարային ինֆոսանոների գրողն է։ Դասախոսը IT թիմի է, դուսանողները միասին ինչ-որ մի թիմ են ձևավորել։ Եվ մի լավ նորությունն այն է, որ շուտով մենք այսպես էտ էկոհամակարգին կմիանա կենսաเทคโนโลยีական ստարտափին կուբատորը։ Bioon Biotech-ի ոլորտում, որը որ Fast-ի հետ ենք համատեղանում, այստեղ ավելի կառավարությունն է մեզ աջակցել տարածքների վերանորոգման, լաբորատորիաների։ Ինչ-ինչ ու فوկուսով, նեղ فوկուսը ունենալու է, ի՞նչ թիմ է։ Ինչ ուղղություն ունի։ Ենթանորա Biotech-ի լինելու, բայց մենք ենթադրում ենք կոորդինացիա ասենք։ Օրինակ կեսա քիմիայի, կեսա բանության, կեսա տեխնոլոգիաների, կեսա ինֆորմատիկայի ուղացուներից թիմերը, լայն սเปկտրով թի կարող են այդպես residency ունենալ մեր incubation-ում, օգտվել մեր իմ նշած բոլոր լաբորատորիաներից, ծացեմ որ 3-ը թոփ լաբորատորիա է սարկվում, մեր Bostoni biotech հայկական biotech խումբ կա իրենց օգնությամբ Fasti network-ով տարբեր մենք -e բավականին մեծ էսպես արժույթամ սարքեր ենք ստացել։ Իրանք ուրեմն մուտք կունենան այդ լաբորատորիաները, նաեւ մեր մյուս ագրոկենսաթեխնոլոգիական եւ սնուդի տեխնոլոգիական լաբերը։ Եթե օրինակ զբաղվում են վակտինայի, օրինակ կենթանիների դրա, ինչ որ մի գաղափարում են, իրանք մուտք կունենան մեր ֆերմաներին զբաղվում են ինչ որ, չգիտեմ, կենսապարտանյութերով, կեսա բերբիցիդներով, հա, բի։ բիոէվալեն հավելումներով։ Ցանկաց ցանկացած մի բան, որը որ առիվտրայնացման հնարավորություն ունի, պոտենցիալ ունի, իրենք կգան թիմերը կձևավորվեն, արդեն կտրվի իրենց այդ հնարավորությունները։ Հաջորդ նման incubation-ներ մեջ տարածաշրջանում կա, Ռուսաստանում կա։ Ագրոթեք օբալացիա։ Այո գիտե՞ք կան օրինակ մեր մրցույթներին եղել են որ դիմել են ռուսական, բելառուսական խմբեր դիմել են բայց որպես ինստիտուցիոնալ առումով դեռևս այդպես չեն ուսումնասիրել Մենք ավելի շատ ուսումնասիրել ենք եվրոպական, ամերիկյան փորձը մեր համասարանների միջոցով, մեր պարտընկեր համասարանների միջոցով ու գտնում ենք, որ շատ կարևոր է, որպեսզի կառավարությունը, մեր, հա, նախարարությունը ուշադրություն դարձնի համասարանական incubationer-ներին եւ accelerator-ներին։ Փորձը ցույց է տալիս, ես մի հետազոտություն եմ կատարած, ես մի հետաքրքիր հետազոտություն եմ կատարած, ավելի շար լույս տեսել։ Ուրեմն, վերջին տարիների, կարծեմ 10 տարվա ստարտափերի բանն են հաջողությունն են ճապել արդյունավետությունը։ Ուրեմն հստակ այդպես երևում է, այն ստարտափները, որոնք որ համասարանակ անկուբատորներից են դուրս եկել, ավելի շաութաբեր, ավելի կայուն, դիմակայուն զարգացել են։ Այսինքն Համ համասարաների դերը այդ ստարտափ էկոհամակարգերի մեջ զգացվում է։ Այսինքն այդ ստարտ այս ստարտափները, որոնք որ կապ են ունեցել համասարանի գիտնականների հետ, համասարանական ինտակառուստների երաժերի հետ, շատ հետաքրքիր հետազոտություններ եւ դրանով հիմնավորվում է, որ այո, պետք է զբաղվել համասարաների incubation-ներին օգնելով, accelerator-ներին օգնելով եւ այդ pipeline-ը զարգացնելով։ Եկանում ես comment-cell եթե միայն նայենք, էլի բավական ակնհայտ է հաշվառնելով որքան մեծ զինելու, է լինելու այդ entrepreneurship-ի մշակույթի զարգը դա դիսկսել համասարանից։ Այո, բայց ցավոք այդ համասարանը այդ մշակույթը մի ороվես չկա համասարաններից։ Կան 1, 2-ը, ովքեր ունեն այդ մոտեցումները, բայց ինստիտուցիոնալ առումով դերևս ուժեղ չեն, հա? 1-2 անգամ նման ինչ-որ մրցույթ են անում, այդպես սերտիֆիկատներ են բաժանում մասնակողներին կամ աշակերտներին, բայց այ ինկուբացիոն ստարտափ կուրսեր, ակսելերացիոն ծրագրեր, մենթորային ծրագիր։ Բացի դրան, դες ամբողջ ոլորտային գիտելիքը, ունակությունները, որ կենտրոնացված է համասարանում, սա հենց այն ամփոխայինի բաղադրիչն է, որ նման ինկուբատրի վետք է։ Ու հետ кроսդիսցիպլինար ուղղությունը։ Ցեսեք, մենք դա շատ խոսում ենք ագրոթեքից, ագրոճարտարագիտությունից, ըստի տեխնոլոգիաներից, այ ապագան հենց այդ միջտ дисциպլինար բնութներով այդ ստարտափների զարգացումն է նաև լինելու կարևոր։ Շատ ուրախ ե իրականում, շատ ողջույններ է ամեն ինչը լսել։ ես հուսով եմ նույն տեմպով շարունակի ցանցը, որ մեծ բոլոր ամբիցիոզ իրականում նկատում էր բոլոր նպատակները իրականանան։ Մեսբային մեր գյուղատնտեսությունը հնայիք 80%-ը կազմում։ Գյուղատնտեսության չէ 11% առաջնային գյուղատնտեսությունն է, կարծեմ 11-12%, մի 12-13% էլ սննդի արտադրության միջոցառում։ Այսինքն, ագրոպարենային համակարգ, եթե նայենք առաջնային գյուղատնտեսություն իր վերամշակումով մոտ 23-24%։ Դրան հայ 20%-ը իրականում ֆունդամենտալ գերբով կախված լինելու ծեր համասարանից։ Հա կարելի է էլպես ասել, որտեվ իրականում միակ ագրարային զարգացումը տեսական, եթե այո, հաշվենք, որ մեր ապառանային ապահովության առումով ցյուղատնտեսությունն է այդ ամբողջ բեռը վերցնելու, իսկ ցյուղատնտեսության այդ արտադրողականության զարգացման համար պետք են բարձրակարգ մասնագետներ։ Այսինքն մեր ամբողջ այդպես այդ ուղույթը տրանսֆորմացիա նաև տանում է նրան, որ այդ ապագայի ցյուղատնտեսությունը նոր թվային փոխակերպան արմով զարգացնելու արմով պետք են նոր բարձակարգ մասնագետներ, ովքեր ճիրապետում են այս բոլոր արդիական ժամանակակից մեթոդներին։ Այսինքն սա ենք, մենք է, մենք էլ էս մասնագիտական կողնորոշումը տանում առաջ, որտեși կարողանանք նոր էս գravel-ը դարձնենք հեղինակությունը բարձրացնենք։ Հաշնալի շնորհակալություն շատ եմ արձիցի համար, քան նորից հաջողություն եմ մաղթում։ Ես արձիցի